Պարոն նախարար, առաջ կան սպասում է վարչապետի այց միացյալ նահանգներ, արդյոք կա օրակարգ, կա հանդիպումների պլան, արդյոք նախատեսվում են հանդիպումներ բարձրաստիճան ղեկավարության հետ և արդյոք գուցե նաև ԱՄՆ նախագահի հետ, թե այս անգամ սահմանափակվելու ենք ընդհանրապես հայկական կազմակերպությունների հետ հանդիպումներով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Այո, իրապես Հայաստանի Հանրապետության վարչապետը լինելու է միացյալ նահանգներում, և միացյալ նահանգներում ինքը լինելու է մասնավորապես Կալիֆոռնիա նահանգում, և այնտեղ ունի օրակարգ, ինքը լինելու է Նյու Յորքում գլխավոր ասամբլեայի 74-րդ նստաշրջանի բացման, և ձևավորվում է, ձևավորված է, բավական ձևավորված է արդեն օրակարգը, ուրեմն հիմա անդրադառնամ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային, այնտեղ դա, գիտեք, մենք շատ հետևողականորեն օգտագործում ենք այդ կարևոր հարթակը մեր արտաքին քաղաքականության օրակարգը առաջ տանելու համար ղեկավարության բարձր մակարդակով, այո, վարչապետի մասնակցության իմաստը առաջարկին և կանոնավոր մասնակցություն, այո, այնտեղ լինելու է բնականաբար վարչապետի ելույթը գլխավոր ասամբլեայի ընթացքում, այդ նստաշրջանի ժամանակը, այնտեղ լինելու են երկու հանդիպումներ, այնտեղ լինելու են տարբեր այլ միջոցառումներ, ելույթներ վարչապետի կողմից, և այդ երկու հանդիպումները մենք հիմա ունենք որոշ ցանկ, և գիտեք հիմա այն շրջան է, երբ որ հանդիպումներ են պայմանավորվածությունները հստակեցվում, որտեղ այդ շրջանը, ասեմ ձեզ, այդ մեկ շաբաթը հնարավորապես դա լավագույն այդ հավաքներից է, երբ որ հնարավորություն կա տարբեր ուրեմն հանդիպումների, և ոչ անպայման նստել, այլ նաև և ընթացքում, և ճաշի ժամանակ, և միջանցքներում, և այն այդ ձևաչափն է, որը միջազգային հարաբերություններ բոլորը շատ ակտիվ օգտագործում են, և դրա համար էլ այդպես ակտիվ օրենք մասնակցում են գլխավոր ասամբլեայի նստաշրջանների բացմանը։ Հիմա ես ավելի կոնկրետ անդրադառնամ ձեր հարցի ենթատեքստին։ Դուք անդրադառնում եք միացյալ նահանգներին, և բնականաբար ես հասկանում եմ, որ ձեր հարցը վերաբերում է, թե արդյոք Հայաստանի վարչապետը հանդիպելու է միացյալ նահանգների նախագահին։ Դա մեր օրակարգային հարցն է։ Բայց ես ուզում եմ անդրադառնալ նաև այս հարցին ևս մի փոքր այլ շեշտադրումով։ Այս տարվա ընթացքում մենք միացյալ նահանգների հետ ունենք չափազանց բավարար երկխոսություն բարձր մակարդակով։ Ուղղակի եթե ուշադրություն դարձնենք և վարչապետի, և արտգործնախարարի հանդիպումների ծավալը և մակարդակը, հաշվի առնելով նաև միացյալ նահանգների պետական կառուցվածքը, մենք որևէ դեֆիցիտ միացյալ նահանգների հետ շփումների բարձր մակարդակով այսօր չունենք, և սպիտակ տան մակարդակով, և պետքարտուղարության մակարդակով, այդ հարթակներում բարձր մակարդակով մենք ունենք շատ ակտիվ երկխոսություն, շատ ակտիվ երկխոսություն, և չունենք որևէ սահմանափակում ցանկացած պահի ակտիվացնելու։ Շատ պարզ լեզվով ասեմ ձեզ, եթե ես որևէ պատգամ ունեմ, որևէ բան ունեմ ասելու, ես անմիջապես կարող եմ հասցնել դա միացյալ նահանգների բարձր մակարդակի իմ գործընկերներին։ Այդ առումով նաև շատ ակտիվ են աշխատում, շատ ակտիվ է աշխատում մեր դեսպանությունը Վաշինգտոնում, որը նույնպես շատ ակտիվ ներգրաված է այդ հարաբերություններում բարձր մակարդակով։ Մենք այսօր որևէ դեֆիցիտ միմյանց հետ շփվելու և միմյանց հետ ցանկացած հարց քննարկելու չունենք։ Ինչ վերաբերվում է վարչապետի և Հայաստանի Հանրապետության վարչապետի և միացյալ նահանգների նախագահի հետ հանդիպմանը, կլինի, երբ կլինի, շատ լավ է, աշխատում ենք, և սա մեր համար օրակարգային հարց է, բայց ուղղակի ֆիքսվել միայն, որ եթե չկա ուրեմն այդպես է, ես այդ մոտեցումը չեմ կիսում, որտեղ նորից եմ կրկնում, որևէ պակաս
շփումների բարձր մակարդակով մենք չունենք։ Եվ բնականաբար հողում եմ անում ուղղակի ժամանակացույցին եւ մակարդակին մեր հանդիպումների, որտեղ են ունեցել այս տարվա ընթացքում։ Քանի անգամ ում հետ ինչպես։